Բարի երեկո, եթերում Զինուժն է բանակային անցնող շաբաթվա կարևոր ու հետաքրքիր իրադարձությունների ամփոփիչ անդրադարձով։ Նախքան թողարկման հիմնական թեմաներին անցնելը առաջարկում եմ համառոտ եւ մեկ տեսաշարով դիտել այն ամենը, ինչի մասին կպատմենք եւ կցուցադրենք առաջիկա 45 րոպեներին։ Ուսումնական տարվա մեկնարկը որպես նոր հաջողությունների սկիզբ, ռազմամարզական լավագույն վարժարանում դեպի բարձունք ճանապարհի առաջին հաստատուն քայլերն է անում մոնթեականների նոր հերթափոխը։ Կայուն, անխափան ու օպերատիվ բանակի կապի համակարգը պաշտպանված է ու գործում է լիարժեք, մասնագիտական տոնի արդիվ անդրադարձ կապավորների առօրյա ծառայությանը։ Շարքայինից սերժանտ ուսումնական զորամասերում կրտսեր հրամանատարների պատրաստման դասընթացներն ակտիվ փուլում են։ Պատիվ ունեմ հերուստայեջի հերոսը խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատար գեներալ-մայոր Արտակ Տոնոյանն է։ Եվ մարտական խնդիրը կատարված է, հակառակորդի թիրախները խոցված, պայմանական մարտի ելքը հաղթական արդյունքով է ազդարարել մարտական հրաձգությամբ հերթական զորավարժության ավարտը։ Եվ այսպես հանրակրթական ուսումնական հաստատություններում մեկնարկել է նոր ուսումնաշրջանը որոշակի սահմանափակումներով եւ նոր կանոններով, հաշվի առնելով հանրապետությունում առկա համաճարակային իրավիճակը։ Խիստ ուշադրության կենտրոնում պահելով անվտանգության բոլոր միջոցառումները նոր ուսումնական տարին արդիականացված հետաքրքիր ու հագեցած կրթական ծրագրերով է սկսել նաեւ Մոնթեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը։ Դիրիջանի գեղատեսիլ բնության գրկում գտնվող կրթահամալիրում ընդունելության շեմը այս տարի կրկին չափազանց բարձր նշաձող վրա էր, և միայն լավագույններին հաջողվեց համալրել մոնթեականների շարքերը։ Առաջին անգամ այդ հնարավորությունն ընձեռվեց նաև աղջիկներին։ Վարժանանի օրակարգը իսկապես հետաքրքիր է բոլոր առումներով, քանի որ միջազգային չափանիշներին համապատասխանող այս կրթօջախի ուսումնական, ժամանցի և կեցության պայմանները խիստ մրցակցային են ոչ միայն հանրապետությունում, այլ նաև ամբողջ տարածաշրջանում։ Մեկ նպատակով եմ եկել վարժարան՝ մարզվել եւ կրթվել, եւ վարժարանը տալիս է այդ հնարավորությունները ցանկալի նպատակիս հասնելու համար։ Մեծ երանդով ու ոգևորությամբ Սերոժա Թադևոսյանը դեպի Բարձունք ճանապարհի առաջին հաստատուն քայլերն է անում նոր ուսումնական միջավայրում։ Մոնթեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի սանը համոզված է, գերազանց գնահատականներով է սկսելու եւ ավարտելու ուսումնական տարին։ Վարժարանի մասին առաջին տպավորությունները դրական են, դեռ մանկուց երազել եմ դառնալ հետախույզ։ Համոզված եմ, որ վարժարանը կտա ինձ համապատասխան գիտելիքները հետագայում ուսումս ռազմական բուհում շարունակելու համար։ Կրթահամալիրի նորեկներից է նաև Դավիթը, վարժարանում անցկացրած մի քանի օրերի ընթացքում արդեն հասցրել է տպավորվել ուսումնական ու կեցության պայմաններով։ Կարոջան ասում է շատ լավ, հետաքրքիր դասաժամերով։ Ամենակարևորն է լինել նպատակասլաց, պարտաճանաչ եւ հասնենք մեր նպատակներին մեր լավ սովորելով։ Միջազգային չափանիշներին համապատասխանող կրթահամալիրում անվճար ու որակյալ կրթություն ստանալու հեռանկարը այս տարի կրկին մրցակցության առիթ դարձավ շատերի ու նաև աղջիկների համար։ Առաջին անգամ նրանք նույնպես մասնակցեցին ընդունելության քննություններին եւ լավագույններին վարժարանում սովորելու հնարավորություն ընձեռվեց։ Նոր ուսումնական տարին սկսել ենք շատ լավ, բոլորը մեզ ընդունել են ջերմ ու վստահ եմ, որ այստեղ գալով ես ճիշտ որոշում եմ կայացրել։ Տեսախցիկի արջև փոքրինչ կաշկանդվելով դասընկերուհու տեսակետին է նաև Ռուզաննան։ Երկուսն էլ վստահ են իրենց ուժերին եւ պատրաստ անձնական օրինակով վերստին ապացուցելու, որ աղջիկները կարող են եւ պետք է մասնակցեն հայրենիքի պաշտպանության գործին։ Ինչի չօգտագործել այդ կարողությունները, եթե դու ունես, եթե դու պատրաստ ես հոգեբանորեն եւ ֆիզիկապես, եթե դու իրոք ցանկանում ես։ Այս ընտեղնա, որ մենք պիտի լինենք ավելի պատասխանատու, ամենակարևորը հարգենք ուսուցիչներին եւ դառնանք արժանապատիվ սպաներ։ Ռուզաննայի եղբայրներից մեկը նույնպես ռազմամարզական վարժարանի սան է, մյուսը շրջանավարտ։ Այս օրինաչափությունը վաղուց արդեն կրթահամալիրի գրավչության կարևոր բնութագրիչներից մեկն է դարձել։ Վարժանը նպաստել է հիմնականում մեր կարգապահությանը, մեր առաջադիմության բարձրացմանը։ Նայրիի դեպքում եւս մոնթեական դառնալու որոշման հիմքում ավակ եղբոր օրինակն է։ Ես իր խորթողն եմ եկել այստեղ սովորելու, այստեղ ապրելով եւ սովորելով օրորի ավելի է մեծանում մեր ոգևորությունը։ Երկու եղբայր որոշել ենք դառնալ հայրենիքի պաշտպան։ Զինվորական ուսադիրներ կրելու եւ հայրենիքի պաշտպանների հերթափոխը տարիներ անց շարունակելու վճռականությամբ ռազմամարզական վարժարանում սովորում են բոլորը, պատվով կրում մոնթեականի համազգեստը եւ հպարտանում իրենց կայացրած որոշմամբ։ Դրամատրվածությունը շատ լավ է, կանեմ ամեն ինչ, որպեսզի բարձր պահեմ վարժարանի պատիվը եւ գրավեմ նոր բարձունքներ այս ոլորտում։ Ավսար,
Սա սկզբունք է, որով առաջնորդվում է սաները վարժարան ոտք դնելու առաջին պահից։ Այդ հարցում պատանիներին օգնում են ուսուցիչներն ու սպաները՝ մարզելով, սովորեցնելով, թերությունները շտկելով։ Նշաձողը շատ բարձր ենք դրել այս տարի։ Շատերը ցավոք սրտի չկարողացան հաղթահարել քննական շեմը եւ դուրս մնացին։ 270 սան ունենք այս պահին։ Նպատակները անփոփոխ են՝ ճանապարհ դեպի բարձունք եւ սովորել մարզվել, բարձր պահել Մոնթեի անունը, քանի որ այս վարժանում սովորելը արդեն պարտականություն է։ Անհատական մոտեցում յուրաքանչյուր սանի հագեցած ու հետաքրքիր ուսումնական ծրագրեր, որոնք արդիականացվում են ամեն տարի։ Վարժարանի տնորենը ուրախությամբ է ընդգծում ռազմական համալսարանների հետ արդյունավետ համագործակցության մասին, որն արդեն տվել է իր շոշափելի արդյունքները։ Մենք հպարտանում ենք անցյալ տարվա մեր արդյունքներով, երբ որ 55 շրջանավարտից 2 հոգի բանակ են գնացել, 1 հոգի ուղղակի առողջական պատճառով չի կարողացել ընդունվել ռազմաուսումնական հաստատություն, մնացածները ընդունվել են բոլորը, կամ Վազգեն Սարգսյան համալսարան, Խամբերյանցի ավիացիոն համալսարան, ռազմաբժշկական ֆակուլտետ։ Ուսումնական տարին ռազմամարզական վարժարանը կրկին սկսում է ուսուցման 6-օրյա ռեժիմով սաների հետաքրքիր հագեցած ժամանցն ու առօրյան ապահովելու նպատակով։ Սա եւս մեկ կարևոր ցուցիչ է ժամանակակից կրթության որակի առողջապահելակերպի եւ իհարկե այն հաջողությունների մասին, որոնք տեսանելի ապագայում սաներին ուղեկցելու են դեպի նոր բարձունքներ։ Մոնթե Մելքոնյանում ամեն հնարավորություն տրված է բռնցքամ արտիկների ու բավական սպորտմենների համար։ Նպատակ ունեմ դառնալ հայրենիքին արժանի զինվոր, սպա։ Տարբեր սաներ ընդգրկված են տարբեր խմբակներում՝ լող, բրոնզկամարտ, մշամարտ, մարտաձևեր, դրան կարող են զուգորդել նաև արշավներ, գիշերային տագնապիներ, անտարի մեջ խարույկներ եւ այլ եւ այլ, իհարկե պաշտպանելու անվտանգության բոլոր կանոնները։ Ակադեմիական արդի հնարավորությունների շնորհիվ վարժարանում կուրսանտները սովորում են այն ամենը, ինչն անհրաժեշտ է ուժեղ, առողջ, ճկուն եւ ռազմական հմտություններին գերազանց տիրապետող քաղաքացիներ դառնալու համար։ Այս ամենն իհարկե անվտանգության ու հակահամաճարակային բոլոր կանոնները խստորեն պահպանելով։ Վաստողումներ ցավոք սրտի չեն լինելու, տեսակցություններ ծնողների հետ չեն լինելու եւ մենք նաեւ չենք օգտվելու որոշում ենք կայացել աշնանային արձակուրդից։ Ձմեռը արդեն հույս ունեմ, որ մի փոքր եթե վիճակը մեղմանա, այդ դեպքում կարող ենք թողնել տուն, որպեսզի ձմեռային արձակուրդը վայելեն։ Արձակուրդներ չեն լինի, սակայն տեսակապի միջոցով մոնթեականները կարող են ամեն օր շփվել ընտանիքի անդամների հետ։ Թեև նոր ուսումնասիրջանը մեկնարկում է ժամանակավոր սահմանափակումներով, սակայն վարժանանի տնորենն ընդգծում է այդ որոշումը առաջին հերթին ողջունել են սաների ծնողները, գիտակցելով գլխավորն այս պահին իրենց երեխաների առողջության ու անվտանգության ապահովումն է։ Հատուկ պայմաններն էլ հաշվի առնելով վարժանանի ուսումնական ու ժամանցային օրակարգը մշակված է հատուկ կարգով, որպեսզի սաները ոչ մի դեպքում ձանձրանալու առիթ չունենան։ Հովանես Պարաշյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Ապսա, գա։ Thank you.
Ուսումնական հագեցած երուզերը նաև զորքերում ակտիվ փուլում են կրծեր հրամանատարների պատրաստման դասընթացները։ Ամառային զորակոչի շրջանակում ուսումնական զորամասերը համալրած նորակոչիկները այս օրերին մարզվում են, սովորում, ձեռք բերում ռազմական գիտելիքներ և հմտանում որպես հատուկ մասնագետներ, ամիսներ անց որպես կրծեր հրամանատարներ իրենց հմտությունները այլ զորամասերում կիրառելու համար։ Սա շարունակական գործընթաց է, առաջադրված ուսումնամարտական խնդիրները գերազանց կատարելու և բանակի մարտունակությունն ամրապնդելու նպատակով։ Նորակոչի կուրսանտների ուսումնառության տևողությունը 6 ամիս է, որի ընթացքում էլ սպաներն ու արհեստավարժ սերժանտները հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխի զինվորներին կայացնում են որպես լավագույն մասնագետներ ու կրտսեր հրամանատարներ։ Ներսես Սիվանյանի անդրադարձը հրետանային ուսումնական զորամասի առօրյային։ Ամեն հրամանի հաջորդում է խնդրի կատարումը, ամեն վարժությունից հետո սերժանտները ներկայացնում են նկատաստերություններն ու տալիս դրանց շտկման, խնդրի ճիշտ ու անշեղ կատարման անհրաժեշտությունները։ Իրար հաջորդող ու փող լրացնող պարապմունքների միջոցով ուսումնական զորամասում հետևականորեն կատարելը գործվում է ամիսներ առաջ բանակում լրաց կուրսանտների պատրաստությունը։ Պատրաստ։ Սերժանտ Մելիքսեթյանը ինքներ է ժամանակին անցել ուսումնական այս թողուբողով, հղկել ու յուրացրել է գրատկայանքի կիրառման առանձնատկությունները, այժմ իբրև կրտսեր հրամանատար ու ավագ ընկեր իր գիտելիքներն է փոխանցում կուրսանտներին։ Յուրաքանչյուր ժամանատարի համար մեծ պատիվ է իր ունեցած մասնագիտական հմտությունները փոխանցել յուրաքանչյուր զինծառայողի։ Այս թվում իրան կուրսանտ են, փոխանցեն կուրսանտին։ Մկրտիչը անկեղծանում է, ուսուցման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով փորձում է ամենքերպ ոգևորել ու հետաքրքրել նորակոչիկներին, իսկ ամենակարևորը նրանց շրջանում ձևավորել առողջ մրցակցության մթնոլորտ։ Առանց մրցակցության ոչ մի առաջընթաց չեն ունենա իհարկե կուրսանտները, հենց այդ ադրթը իրանց որպեսզի դառնան իրանք լավագույնը։ Չորս կողմը տանդում է ամպերկուտակած։ Դեռևս հավաքականում բանակամալրելու պատրաստակամությամբ ու անսահման ոգևորությամբ աչքի ընկած Աշոտ Ներկարարյանը երկու ամիս է ինչ գրում է հայկական բանակի զինամազգեստն ու անթակույց հպարտությամբ մասնակցում գործնական պարապմունքներին։ Ամրոց գետաշեն։ Մեծ հպարտություն եմ ապրում հիմա, ես որ գտնվում եմ այստեղ, դա արդեն բախտորոշված է, այսինքն դա իմ առաքինությունն է։ Նրանով, որ հիմա ինչ սովորում եմ այստեղ, հետագայում պետք է գալու Հայաստանի պաշտպանության անվտանգության առաջընթացի գործընթացների մեջ։ Աշոտ ընդգծում է, ուրախ է, որ նախախնամությամբ յուրացնում է հենց հրետանավորի մասնագիտությունը, անգամ լրջորեն մտորում է ռազմական բնագավառում խորամուխ լինելու ծառայության ավարտին հայնիկի պաշտպանի մասնագիտությունը ընտրելու մասին։ Երբեք այնպես չի եղել, որ խաղաղ հանգիստ գլուխներս բարձի վրա լինի, մենք միշտ պետք է զգոն լինենք, ու այս ամեն ինչը, որ ստեղ ուսուցանվում է, սովորում ենք եւ այլը բան, դա հենց հետագայում է պետք լինելու։ Պետք է քո իմացածը, քո գիտելիքը ամբողջովին ներդնես այս գործի մեջ, որպեսզի մի արդյունքի հասնես։ Հաշվարկ ուշադրություն։ Հաշվարկ ուշադրություն։ Զորամասի մեկ այլ տեղամասում ջոկի հրամանատար Գրիգորի Գաբրելյանը ենթականային է ներկայացնում հրետանային միջոցի կիրառման առանձնատկությունները։ Ամիսներ անց պարտադիր ժամկետային զինծառայությունն ավարտող սերժանտը շեշտում է, սա պարզապես դասաժամ չէ, ամենօրյա գործընթաց է, որի արդյունավետությունից է կախված խաղաղության պահպանումն ու մեր հարազատների անվտանգությունը։ Սա ամենակարևորն է, ինչ նա փորձում է հաղորդել նորակոչիկներին։ Կարևոր չէ, խնդիրը փոքր է թե մեծ, ինքը իր մեջ ներառում է լրջություն, որովհետև ինքը տղամարդ է, ինքը ծառայում է հայկական բանակում, իսկ տրվող ամեն խնդիր ինքը պետք է կատարի պատվով ու արժանապատվությամբ։ Հաշվարկ տեղերում։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի անօթաչու տրճող սարքերի լաբորատորիայում աշխատած Մարտինը մինչև վերջերս լրջորեն ուսումնասիրել, նաև նախագծել է դրոնների կառավարման առնչվող մի շարք նորարություններ։ Այդ լաբորատորիան տարածաշրջանում միակն է, այդ հենց այդ լաբորատորիայում աշխատելով ու տարբեր տես մեխանիզմներ ուսումնասիրելով, տարբեր անօթաչու թրջող սարքի շարժումները ուսումնասիրելով, մենք կարողանում ենք ինչ-որ նոր բացահայտումներ էլի իրականացնենք։ Պատանեկ գյուտերարն ու ապագա գիտնականը վստահեցնում է, մեծ ոգևորությամբ է անցել ծառայության, նույն ոգևորությամբ է ներգրավում է դասաժամերին, յուրացնում զինտեխնիկան, անվերջ ու անդադար մտորում այն կատարելագործելու մասին։ Ես միշտ ուզել եմ գալ բանակ, տանեցիները մեկ-մեկ զարմանում էին այդ տրամադրվածությանը։ Ես միշտ ուզել եմ իմ ներդրում ունենեմ հայկական զինուժում, ու թեկուզ անօթաչու թրջող սարքերում փորձել եմ իմ էլի փոքր ներդրում անեմ։ Ձգտում կար գալ բանակ, միգուցե ինչ-որ բան փոխելու,
հետարքիր նորամուծություններ մտցնելու։ Հաշվարկ մարտի։ Իդեպ ինքնագնաց ռետանային կայանի կառավարման հմտությունները յուրացնող կուրսանտը արդեն իսկ մտորում է վերջին տեխնիկական չափորոշիչների ու կիրառման առանձնատկությունների արդիականացման շուրջ։ Օրինակ լիցքավորման հետ կապված, սա մի քիչ դժվար է, լիցքավորումը կատարվում, պետք է վերցնես, դնես, կարելի է ինչ-որ մեխանիզմ մտածել, որը լիցքավորումը ուղղակի ավտոմատի վրա կլինի։ Ուսումնառությունն ու փորձառությունը ճունեն կատարելության սահման։ Դրանով իսկ հանդերձ սպաները, սերժանտներն ու կուրսանտները անում են առավելագույնը, որպեսզի հրետանային զորքերի ապագա կրսեր հրամանատարները լինեն պատրաստ ամեն տեսակի փորձության, գործեն վստահ, անշեղ խոցեն դիրախները։ Հայո, հոց երկնքով անցեք, հավքեր իմ սիրում, քաչ հայդուկից բարև, տարեք դեպի դու։ Ամեն ինչից է կախված մեր երկրի, մեր հետագայի ապագա, մեր երկրի բարեկեցությունը։ Այսօր ամեն ինչի ամեն բեռը ընկած է մեր զինված ուժերի վրա։ Ասված չանի, որ պատերազմ լինի, բայց բոլորը պետք է պատրաստ լինեն, իմանան իրենց զենքը, իմանան ինչ-որ տեխնիկա ու դրանով օգուտ տան պատերազմի ժամանակ։ Բանակում ծառայելը մեծ հպարտություն է, նամանավանդ հայոց բանակում ծառայելը մեծ արժեք է իրենց ներկայացնում։ Այսինքն, թեկուզ 40 տարի անց միշտ պատրաստ եմ լինելու իմ գիտելիքով, իմ կրթությամբ եւ օգնել բանակին, թե հանրապետության բոլոր ոլորտներին։ Ներսե Սիվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Զինծառայողների մարտավարամասնագիտական պատրաստության որակը լավագույնս բնութագրում են գործնական վարժանքները։ Պայմանական մարտադաշտը հենց այն հարթակն է, որտեղ էլ գործի են դրվում անձնակազմի կարողությունները։ Ընդ որում այստեղ չափազանց կարևոր է տարբեր ստորաբաժանումների միջև ներդաշնակ ու օպերատիվ գործողությունների կազմակերպումը, որն էլ ապահովում է պայմանական մարտի հաղթական ելքը։ Իր բնույթով ու բովանդակությամբ բացառություն չէր նաև մարտական հրաձգությամբ հերթական զորավարժությունը։ Խաղարկվող սցենարը հագեցած էր բազմաթիվ մարտավարական դրվագներով։ 5-րդ զորամիավորման զորամասերից մեկի հրետանային ստորաբաժանումները բերվել էին մարտական պատրաստականության բարձր աստիճանի, առկա հրետանային ուժերով և միջոցներով անցել պաշտպանության։ Մանրամասները Դավիթ Դավթյանի ռեպորտաժում։ Մարտական գործողությունը պայմանական է իրականից չտարբերվող զարգացումներով։ Հակառակորդն այս ուղղությամբ հարձակում է սկսել, կարողացել կարճատև հաջողության հասնել, դիրք գրավել։ Սցենարի համաձայն հայկական կողմը ժամանակավորապես նահանջում է, պատրաստվելով անհամարժեք հակահարվածի, և այսպես ստորաբաժանումներն անցնում են պատժիչ միջոցների։ Հեռվից գուցե նկատելի չէ, սակայն այս անձնակազմի շարքում նաև կին զինծառայողներ, ավելի ստույգ կին սպաներ կան։ Դասակներից մեկի կին հրամանատարն առաջինն է իր կազմով անցնում հակահարձակման թիրախների ոչնչացման։ Անձնակազմի նախորդ ուղևորներ երբ ինչ պետք է լինի, պլանավորված ծրագրով ենք աշխատել, ենք գիտեն ամենևը որտեղ դիրքավորվելու։ Գրաված հենակետի ազատագրմանը մասնակցում են ոչ միայն հրաձգային ստորաբաժանումները, այլև հատուկ նշանակության տղաները, թե ինչպես են գործում, տեսանելի չէ, արդեն հեռվում են հիմնականում արկածախնդիրների թիկունքում։ Հետախուզական դասակի կողմից գրավել են հակառակորդի նպաստավոր դիրքեր, որտեղից հնարավոր լիներ օգնելու երկրորդ շարակազմի վաշտի հակագրոյի անցկացմանը։ Երկրորդ շարակազմի վաշտը հակագրոհը անցկացրեց, խնդիրը գումարտակը կատարեց։ Լավ։ Հետախուզական խմբերին օգնում են հեռարձինատեսակները, փոխում են պայմանական հակառակորդին, ընդ որում ոչ միայն կենթանի ուժը եւ տեխնիկան, այլև օթային օբյեկտները։ Պայմանականորեն ստեղծել էինք նենց իրավիճակ, որ առաջնագծում գործում են հակառակորդի անօթաչու թռչող սարքերը, անձնակազմը բոլոր պայմանական անօթաչու թռչող սարքերին խոցեց, ես անձնակազմի գործողությունների շատ գոհ եմ։
Եվս մի քանի րոպե եւ ուսումնամարտական առաջադրանքը կարելի է եզրափակել։ Վերջին դրվագում մոտորացկային ստորաբաժանումները ճնշող կրակով եւ ներդաշնակ գործողություններով վերականգնում են կորցրած դիրքն ու զբաղեցնում ոչ միայն նախկին բնագիծը, այլեւ ավելի նպաստավոր պայմաններ ստեղծում տեղանքում, ստիպելով հակառակորդին ձեռք քաշել եւս մի քանի ենակետից։ Մենք մոտ տեսել ենք այն աշճանի զորավարժությունները, որը որ կոնկրետ տարբեր իրավիճակներում փոքր խմբերով մեր անձնակազմը ստորաբաժանները կարող են իրենց առջև դրված խնդիրը կատարելու։ Գումարտակի կազմով իրականացված այս զորավարժության նախնական արդյունքը գոհացուցիչ է։ Տեսանելի բոլոր թիրախները խոցված են, ավելի ուշ հայտնի կլինի մարտավարական այս զորախաղի հիմնական գնահատականը։ Այդ ժամանակ էլ պայմանագրայիններից լավագույնները կպարգևատրվեն։ Ներդաշնակությունը բացի ստորաբաժանման հրամանատարից նաև զինծառայողների կողմից իր արդյունքը էլի տվեց։ Լավագույն ցուցանիշներ ցույց տված զինծառայողները մեր հրամանով կխրախուսվեն։ Մինչև այդ շնորհավորանք եւ շնորհակալություն ամբողջ կազմին զորամասի հրամանատարների անունից։ Զորավարժության եւ առաջադրանքի ժամկետները գերազանց պահպանվել են, անձնակազմը խնդիրը կատարել է պատվով եւ փառքով։ Ավելին, այստեղից հաղթական ոգով էլ կուղևորվեն մարտական դիրքեր։ Ժամեր անց արդեն կփոխարինեն զինակիցներին ու կանցնեն նվիրական հերթապահության սահմանի պահպանության։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք իրադարձային դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարար գերիների, պատանդների եւ անհայտ կորածանցանց հարցերով հանձնաժողովի նախագահ Դավիթ Տոնոյանը սեպտեմբերի 17-ին Հայաստանում կարմիր խաչի միջազգային կոմիտեի ղեկավար Քլեր Մեյթրոյի հետ հանդիպմանն անդրադարձել է Գուրգեն Ալավերդյանի վերաբերյալ ադրբեջանական լրատվամիջոցների տարածած տեսանյութերին եւ մտահոգություն հայտնել դրանց բովանդակության շուրջ։ Դավիթ Տոնոյանը նշել է, որ կարմիր խաչի կոմիտեի Բաքվի գրասենյակի ներկայացուցիչների Գուրգեն Ալավերդյանին այցելելու թույլտվությունը ադրբեջանական իշխանությունների խոչընդոտելը միջազգային մարդասիրական իրավունքի շրջանակում ադրբեջանական ստանձնած հանձնարությունների կոպտագույն խախտում է։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում սեպտեմբերի 18-ին անցկացվել է կոնֆերանս ինքնասպանության կատարելու պատճառները եւ կանխարգելման ուղիները։ Զինծառայողների սոցիալական պաշտպանության երաշխիքները որպես նյարդահոգեկան լարվածության թոթափման կարևոր գործոն թեմայով։ Համաժողովին մասնակցել են պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայանը, զինվաճուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ-լեյտենանտ Տիրան Խաչատրյանը, ռազմական ոստիկանության քնչական կոմիտեի ներկայացուցիչներ, քաղաքացիական մասնագետներ։ Ներկայացվել են զինծառայողների բարոյահոգեբանական Կայունության համարապատման ոլորտում զորքերի հոգեբանական ապահովման գործառույթները, զորամասերում իրականացվող աշխատանքները։ Քննարկումների արդյունքում որոշվել է վերլուծել կոնֆերանսի մասնակիցների ելույթները, մշակել դեպքերի եւ պատահարների կանխարգելման ամբողջական համակարգը։ Այլ թեմաների մասին, թե պայմանական, թե իրական մարտական գործողությունների ժամանակ զինծառայողների համաձայնեցված եւ փոխլրացնող քայլերի առանցքում առաջին հերթին անխափան կապն է։ Չկա կապ, չկա նաեւ ղեկավարում, քանի որ դժվար է պատկերացնել այն աղետալի հետևանքները, որոնք կարող են լինել, երբ պատերազմի ժամանակ հանկարծ կապը չգործի։ Զինված ուժերում կապի ապահովման հենքային օղակներն էլ այն զորամասերն են, որտեղ ինչպես ժամկետային, այնպես էլ պայմանագրային զինծառայողները ուսումնական ծրագրերին ու գործառույթներին համապատասխան կատարել գործում են մասնագիտական գիտելիքները, մարտական պատրաստության մակարդակը, որպեսզի անհրաժեշտության դեպքում առավելագույն արդյունավետությամբ կատարեն իրենց խնդիրը, ապահովեն կայուն, անխափան ու բարձրորակ կապ։ Կապավորների մասնագիտական տոնի արթիվ Լաուրա Մամյանն է հետևել նրանց ծառայողական առօրյային։
Արցախյան գոյապայքարի ընթացքում հրամատը պաշտպանող զինվորից հաճախ լուր չկար, մարտավարական նշանակության առաջադրանքներն էլ երբեմն առաջնագիծ չէին հասնում։ Լիարժեք կապի բացակայությունը լուրջ խնդիրներ էր ստեղծել։ Օրվա հրամայականով 1992 թվականին պատերազմի թողու բողում ձևավորվեց հայկական զինուժի կապի համակարգը։ Այն սփռվեց ողջ ռազմաճակատով, թրծվեց եւ ռազմական փորձառությունը ու հմտություն ձեռք բերեց հենց մարտի դաշտում։ Կամավորական ջոկատներ կազմավորվեցին այդ առանձին ջոկատները ղեկավարելու եւ իրար հետ համագործակցելու, ինչպես նաեւ ջոկատների ներսում ղեկավարում ապահովելու համար անհրաժեշտություն առաջացավ ունենալ զինվորական կապ։ Սկզբնական շրջանում օգտվում էին նաեւ քաղաքացիական կապի ծառայություններից, մինչև 92 թվականի գործողության մեջ տրվեց կապի եւ ԱԿՀ վարչության հաստիկները։ Այս տարիների ընթացքում կապի համակարգը զարգացել է անընդմեջ, համալրվել տեխնիկական նոր միջոցներով, կիրառության մեջ մտել թվային տեխնոլոգիաներ։ Սրանց շարքում թերևս ամենաակնառուն գիշերային տեսադիտարկիչներն են։ Իսկ իրենց գործի գիտակ հայ կապավորները մեկ անգամ չէ, որ գերազանց գործողություններով ապահովել են մարտական առաջադրանքի հաջող կատարումը։ Պաշտպանության գործողությունները, որի ընթացքում ինչպես կապի համակարգ հավաքածուց իրականություն ու հասարակությունը, այնպես էլ տեսադիտարկման համակարգը հրապարակվել են գործողությունների կատարել, որոնք հենց իրական ասվել էին մեր տեսադիտարկման համակարգերի միջոցով, ինքը իր խնդիրը կատարեց։ Արագ ճշգրիտ ու հստակ, հենց այստեղ ու այսպես է ապահովում կապը հայկական բանակի բոլոր ճակատներում։ Թիկունքից մինչև առաջնագիծ, հրամանատարից մինչև ենթակա, անխափան կապ ունենալն ու անհրաժեշտ տեղեկատվությունը անարգել փոխանցելը հենց կապավորների շնորհիվ է։ Զինված ուժերի տոնացություն սեպտեմբերի 14-ը կապավորի օրն է։ Հրամայականն առ այսօր նույնն է զինված ուժերին գրագետ, արեստավարժ ու բանիմաց կապի մասնակիցներ են պետք։ Հենց այս օրամասում են ապագա կապավորները ձեռք բերում անհրաժեշտ փորձը ու ուսումնական փուլի ընթացքում կոպվում որպես մասնակիցներ։ Զինվորական առօրյային հարմարվել եմ շատ լավ կերպով, բացի նրանից, որ ունենք պարտականություններ, պետք է նաև պատվով մեր ծառայությունը մատուցենք հայրենիքին ու դրա համար պատրաստ ենք կատարել թեկուզ անհնարինը։ Զինվորական առաջին քայլերն անող երիտասարդը մասնագիտության ֆինանսիստ է, սովորում է տնտեսագիտական համալսարանում։ Ասում է, որ կապի համակարգը չափազանց բարդ է եւ միայն հատուկ գիտելիքների, բնագիտական առարկաների ուսումնասիրությամբ է հնարավոր ճիշտ կազմակերպել աշխատանքը։ Ուսումնական փուլում մենք սովորել ենք ռադիոկապի մի շարք միջոցների հետ տարբեր աշխատանքներ կատարելը, թե դրանց անվտանգության կանոնների, թե կիրառման միջոցների հետ կապված, եւ դեռ շարունակելու ենք ուսուցումը։ Տեխնիկան բացազատված է, լարային կապը հաստատված, ռադիոկապը փոխանցված, ուսումնական խնդիրը կատարված։ Կարճ ժամանակում եւ գրեթե անսխալ գործնական պարապմունքներից գերազանց է ստանում նորաթուղ զինծառայող Համբարձում Սեթրակյանը։ Այս կարճ ժամանակահատվածում ես չէի պատկերացնի, որ այսքան կսիրեմ այս գործը, եւ ես հասկանում եմ, որ շատ պատասխանատու գործ է, եւ մեր ուսերին, կապավորների ուսերին շատ մեծ բեր է դրած, որը պետք է պատվով կատարենք եւ մեր հայրենիքին, մեր պարտքը մատուցենք։ Գնդապետի որդին էլ հատուկ առաքելությամբ է եկել բանակ, արդեն գիտի, որ առանց կապի զորքի ղեկավարումը անհնար է։ Պատերազմող երկրի համար կապի համակարգի անընդհատ զարգացման անհրաժեշտություն է տեսնում, ինքն էլ պատրաստ է այդ գործում իր նպաստը բերել։ Մեր խնդիրը այն է, որ դիրքերից թիկունք եւ թիկունքից դիրքեր մեր հստակ կապը տանենք, որպեսզի հասնենք հաղթանակի մեր հակառակորդի նկատմամբ։ Զորամասի հրամանատարությունը վստահ է, հայկական բանակի անխափան կապը շարունակաբար գործելու է։ Այս տղաներից յուրաքանչյուրն էլ որպես կայացած կապավոր է ուղևորվելու իր հիմնական ծառայավայրն ու ուսումնական առաջադրանքի փոխարեն արդեն մարտական խնդիրն է կատարելու գերազանց։ Այստեղ յուրաքանչյուր զինծառայող քաջ գիտակցում է իր բաժին պատասխանատվությունը եւ նոր ուսումնաշրջանում ջանք ու եռան չի խնայում որակական նոր նշանակողին հասնելու համար։ Ստահաբար զինված ուժերի կապի համակարգն այսօր լիարժեք պաշտպանված է և խաղաղ, և պատերազմի պայմաններում։ Ու եթե նույնիսկ ինչ-որ պահի կապը խափանվի, ապա ակնթարթորեն գործի կդրվի պահեստային տարբերակն ու մարտական խնդիրը միևնույն է կկատարվի գերազանց։ Լաուրա Մամյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։
Զինվորական յուրաքանչյուր մասնագիտության առաջամարտիկը նա է, ով ամբողջ հոգով նվիրվում է ծառայությանը, անընդհատ աշխատում է իր մասնագիտական գիտելիքների կատարելագործման ուղղությամբ, շարքայինից մինչև սպայական բարձրագույն աստիճան պատվով, սրտացավորեն և անմնացորդ նվիրումով կատարում է իր առաքելությունը։ Այս հատկանիշներով է բնութագրվում ներկայացվող տեսանյութի հերոսը՝ գեներալ-մայոր Արտակ Տոնոյանը, որի զինվորական կարիերան սկսվում է ներքին զորքերից և շարունակվում արդեն 27 տարի։ Այսօր Արտակ Տոնոյանը ղեկավարում է Բանակի խաղաղապահ ուժերի բրիգադը։ Նրա հրամանատարությամբ ու ենթակայությամբ գործող ստորաբաժանումները աշխարհի հակամարտության տարբեր գոտիներում շարունակում են խաղաղարար առաքելություն իրականացնել, յուրաքանչյուր անգամ միջազգային հարթակում իրենց արհեստավարժության շնորհիվ արժանանալով բարձր գնահատանքի։ Պատիվ ունեմ հեռուստա Edge-ն է մեր եթերում։ Մեջբերում ռուսական պարբերականներից մեկի 2001 թվականի դեկտեմբերի 21-ի համարից։ Վերջերս Հայաստանում կազմավորվեց հատուկ խաղաղապահ գումարտակը։ Հավաքին ներկա զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետի տեղակալ գնդապետ Լևոն Դոխոյանը և խաղաղապահ գումարտակի հրամանատարի պաշտոնակատար կապիտան Արտակ Տոնոյանը պատմեցին, որ զորամասը համալրվում է բարձրագույն կրթությամբ, օտար լեզուների իմացությամբ, համապատասխան գիտելիքներով օժտված պայմանագրայիններով և աշխարհի ցանկացած հատվածում խաղաղություն հաստատելու առաջադրանքը գումարտակի զինծառայողները պատվով կկատարեն։ Նույն թվականի օգոստոսի 23-ին էր եղել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում խաղաղապահ գումարտակի կազմավորման մասին պաշտպանության նախարարի հրամանը։ Պիտի ասեմ, որ բախտ վիճակվեց, ստանձնեցի այս անելու շատ պատվավոր ինձ համար և հիշարժան խնդիրը, գործը, և մենք սկսեցինք քայլ առ քայլ, երևի ասենք առանց շտապողականություն ցուցաբերելու, ավելի հաստատական, միգուցե դանդաղ տեմպով կազմավորել խաղաղապահ ուժերի գումարտակը։ Գեներալ-մայոր Արտակ Տոնոյանն է։ Առանձնակի հպարտությամբ է պատմում խաղաղապահ գումարտակի ստեղծման, զարգացման ու ամեն քայլի մասին, բայց ամեն ինչ սկզբից։ Պատանեկան հասակում գեներալ-մայոր Տոնոյանը զինվորական դառնալու ցանկություն չի ունեցել, բայց խորհրդային բանակում, մասնավորապես Խաղաղովկյանոսյան նավատորմում ծառայելու ընթացքում, երբ 6-ամսյա դասընթացներն ավարտելուց հետո դարձավ ջոկի հրամանատար, հետաքրքրություն և սեր առաջացավ զինվորական ծառայության նկատմամբ։ Այդ ժամանակատվածում պետք է ասեմ, որ հայրս ինքը զինվորականությունը շատ էր կարդում էր, իր համար ժուկը օրինակ ասել օրինակ էր եւ միշտ ինձ նախատում էր, դու քիչ ես գրականություն կարդում, զինվորական գրականություն վերցրու կարդական եւ այլն։ Այդ առումով հորս նաեւ հիշում եմ եւ պարտական եմ հորս բնականաբար։ Ու այսպես Արտակ Տոնոյանի զինվորական կարիերան սկսվեց ներքին զորքերից։ Արդեն 27 տարի է, ինչ ուսադիրներ է կրում, որից 21-ը հայկական բանակի։ Եվ երբ պաշտպանության նախարարությունում վերլուծական խմբի սպա էր, լծվեց մի գործի, որը հիմնակարն էր հայկական խաղաղապահ ուժերի հիմնման։ Ստեղծվեց մի նոր տեսակի ստորաբաժանում, որը հետագայում պետք է դառնար առանձին խաղաղապահ գումարտակ, ավելի ուշ՝ բրիգադ։ Ինչպես մեր ժողովրդական խոսքն ասում, լավ գործը սկիզբը, գործի կեսն է։ Կարողացանք լավ եւ ինտելեկտուալ եւ կրթական ցենզին էինք շատ ուշադրություն դարձնում։ Նվազագույնը միջնակարգ մասնագիտական զինծառայուն պայմանագրային զինծառայուններով ենք համալրում։ Արդեն ձևավորված խաղաղապահ գումարտակի հրամանատարը վերապատրաստվեց Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հրամանատարաշտաբային ակադեմիայում, նշանակվեց այլ պաշտոնի, ապա ուսանեց Միացյալ Նահանգների գլխավոր շտաբի պատերազմի ակադեմիայում։ Միշտ զարգացման հիմքում տեսնել փոփոխությունը բոլոր ոլորտներին վերաբերող ինձ շատ գայթակղել է, մեծ փորձ ձեռք բերեցի եւ կարողացա այն ինչ որ թվում էր, թե տեսություն էր, որը որ ես որտեղ պետք է օգտագործեմ, կիրառեմ, իմ հաճելի երբում մի զգացողություն ունեցա, երբ որ ես կարողացա կիրառել եւ դրա արդյունքը տեսա, դրա պատուները տեսա։ Գեներալ-մայոր Տոնոյանը զինվորական գործը համեմատում է արվեստի ու գիտության հետ։ Ասում է, ամեն ինչ փոխկապակցված է։ Կուրս շարքը անմիջականորեն կապված է դիպուկ կրակի հետ, ոչ միայն գաղափարական, այլև գիտական տեսանկյունից։ Զինվորական գործում հաջողության հասնելու համար գեներալը մի քանի նախապայման է թվարկում, բայց մեկը առավել կարևոր է։ Ես այնքան փորձել եմ միշտ պատասխանատվության զգացումս իմ անձնական օրինակով ցուցադրեմ իմ ենթակա անձնակազմին։ Ամենալավ դաստիարակման երևի մեթոդներից մեկն է անձնական հրամանատարի անձնական օրինակի մեթոդը։ Եվ կարծում եմ, որ չեմ ուզում ասեմ, որ պահն եղավ իմ հաջողությունը, որտեղ ես տրամադրված եմ ավելի շարունակելու, միգուցե ավելի հետաքրքիր պահ հաջողության ապագայում է, առջևում եմ, միգուցե մենք հետո կանադարնակ է դարձին։ Ամեն դեպքում անենք մեր գործը։
Ասում է ցանկացած զինվորական մասնագիտություն, լինի խաղաղապահ, օդաչու թե տանկիստ, ունի իր առանձնահատկությունը, կատարում է իր խնդիրը։ Իր համար բոլոր մասնագիտությունների հիմքում մարդ մասնագիտությունն է, հայ մարդը։ Առավելևս, երբ այդ նույն հայ մարդը պետք է արտերկրում ներկայանա, մոլորակի մի այլ անկյունում մարտական խնդիր կատարի։ Խաղաղապահ ստորաբաժանման զինծառայող լինելով, որը որ ունի առիթ արդ երկրում համագործակցելու, փոխգործակցելու այլ պետությունների շարքում մեր հայրենիքի պետական դրոշը փոխփողելու, նա արդեն իսկ պարտավորված է առավելագույնս անելու եւ դրսեւորվելու մեր հայ ժողովրդի, մեր պետականության, մեր հայրենիքի պատիվը բարձր պահելու։ Արտակ Տոնոյանը գեներալ-մայորի զինվորական կոչումը ստացավ բոլորովին վերջերս։ Անկեղծանում է, եթե չկա ձգտում, չկա արդյունք։ Պետք է դնել նպատակ ու հասնել դրան։ Այլ բան է, թե ինչ ճանապարհով կհասնես նպատակիդ։ Նվիրվիր գործիդ, արա այն սրտացավորեն եւ վերադասը կնկատի ու կգնահատի քեզ։ Ձգտել եմ միանշանակ, ուզել եմ, ցանկացել եմ, կարծում եմ, որ բոլոր զինվորականներն են ցանկանում։ Հակառակ դեպքում զարգացում չի լինի, պրոգրես չի լինի։ Մինչ օրս հայկական զորախումբը խաղաղապահ առաքելությունները իրականացնում Աֆղանստանում, Կոսովոյում, Լիբանանում։ Անցած տարիների ընթացքում հայ խաղաղապահները ամրապնդել են իրենց անունն ու հեղինակությունը միջազգային ասպարեզում, փայլուն հանդես եկել միջազգային տարբեր զորավարժություններին։ Մենք 2004 թվականից մեր զինված ուժերի զինվորը իր ամրակցված սպառազինությամբ հայերենի սահմաններից դուրս խնդիրներ է իրականացնում մարտական եւ վերադառնում։ Ահնդված է ասել, որ մենք էլ փորձում ենք մեր միջազգային սահմանները հայրենիքի պաշտպանել։ Փոխվում են ժամանակները, դրա հետ միասին մարտահրավերները, փոխվում են նաև սպառնալիքները, որոնք առկա են մեր ու մեր հայրենիքի շուրջ, ասում է գեներալն ու նշում մի շատ կարևոր հանգամանք։ Վերադաս հրամանատարության կողմից ռազմավարական նշանակության խնդիր դրվեց ունենալ ոչ միայն մարտավարական մասնագիտական բարձր պատրաստվածությամբ բրիգադ իր ենթակա ստորաբաժանումներով, այլ նաև այնպիսի մարտական միավոր, որը ունակ կլինի սպառնալիքի դեպքում լծվելու մեր հայրենիքի սահմանների պաշտպանության գործին։ Հարկավոր է, որ նման բրիգադները եւս պատրաստված լինեն ոչ միայն խաղապահության այս խնդիրների իրականացման, այլև մեր հայրենիքի պաշտպանության սուր գործին իրենց ուրույն ներդրումը ունենան։ Զավեն Մաթեոսյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Այժմ տեղափոխվենք հանրապետության հարավարևմտյան սահմանագոտի։ Ինչպես առաջնագծի ամբողջ երկայնքով, այստեղ ևս ուժեղացված զգոն ծառայությունը օրվա հրամայականն է օրվա ցանկացած ժամին։ Այլընտրանք չկա եւ չի էլ կարող լինել այնքան ժամանակ, քանի դեռ սահմանի հակադիր կողմում ծվարած հակառակորդի գլխում ու մտքում միայն հրադադարի ռեժիմը խախտելն է եւ խաղաղ բնակչությանը ընդհուպ սեփական ժողովրդին թիրախավորելը։ Սահմանային լարվածությունը մեծացնելու Ադրբեջանի փորձերը, սակայն մշտապես ձախողվում են, քանի որ ինչպես բազմից ենք նշել, հայ դիրքապահներն իրենց գործը լավ գիտեն։ Գիտեն, որ իրավիճակում ինչպես գործել եւ ինչպես պատժել հակառակորդին, այնպիսի հարված հասցնել, որի հետևանքները Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նորից կսկսի կոծկել կամ սեփական ժողովրդին հրամցնել կեղծ տեղեկատվության երանգներով։ Նաիրա Համբարձումյանն է զրուցել հարավային սահմանի պահապանների հետ, արձանագրելով Նախիջևանյան ուղությամբ մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների առօրյան։ Մարտական հենակետ հասնելուն պես եւ ճանապարհի անհարմարություններն են մոռացվում եւ հնարավոր վտանգները, որովհետեւ տղաներից յուրաքանչյուրի լուրմ մի հայացքն անգամ բավական է, որ համոզվես, ամենաապահով տեղը հենց այստեղ է, հենակետում, որովհետեւ խաղաղությունն այստեղ շոշափելու աստիճան իրական է։
Մոտեցող Մայոր Հակոբյանի ձայնն ընդհատում է միտքս, խորհրդավոր է, չէ, փշալարից այս կողմ ու փշալարից այն կողմ։ Ծառայության մեծ մասը Գոր Հակոբյանն առաջնագծում է անցկացրել։ Ասում է Գյուլիստանին նայող հենակետերից բացվող տեսարանը մոռանալ չի կարողանում։ Արդեն քանի ծառայավայր է փոխել, քանի դիրք, քանի հենակետ, բայց հայաթափված Գյուլիստանն իր անտառներով ու շեներով հենց պատերազմի դեմքն է, որ կա։ Մենք գիտենք, որ այսօր կանգնած ենք հայրենիքի եւ հայրենիքի միջեւ փշալարից այն կողմ։ Մեր հայրենիքն է այս կողմ, մեր հայրենիքն է, եթե շարժվել, ուրեմն միայն դեպի առաջ։ Հակառակորդից եմ հարցնում, պարոն Մայորն անկեղծանում է. Դուք պետք է տեսնեիք ապրիլյան քարորյա մարտերի օրերին մեր զինվորների աչքերը։ Այդ աչքերն էլ տեսել էին փշալարերով բանտված Գյուլիստանը։ Մեկ ուրիշ աչքեր էլ այսօր բանտված Նախիջևանին են նայում։ Մեր զինվորն իր հայրենիքն է պաշտպանում։ Նա դա գիտի դեռ օրորոցից, նա դա զգում է արյամբ, իսկ հակառակորդը ու մեր զրույցն ընդհատվում է, ավելի ճիշտ հակառակորդն է ընդհատում։ Հարևան դիրքի ուղղությամբ հակառակորդի հենակետերից կրակում են, սովորական բան է, ասում է Վաշտի հրամանատարը, անձնակազմին ցուցումներ տալիս ու շարունակում։ Իմ ենթակա անձնակազմը, մեր տղեկը, դիրքի, իրանք արդեն բոլորը հասկանում են, որ այսօր իրանք են իրար կողք, իրանք են իրար պահելու, իրանք գիտեն ինչ գործ են անում, այդ սուրբ գործը իրանց ուսերին դրած է, իրանք տղամարդու նման կատարում են։ Հակառակորդի կողմից գրակահերթը շարունակվում է արդեն տարբեր ուղություններով։ Տղաներն առանց որևէ խուճապի սովորականի պես շարունակում են հերթափոխը։ Ինձ համար էր գուցե փոքրինչ այլ, հենակետի ավակը շտապում է ցրել անհանգստությունս։ Մարտական հերթափոխը կատարում ըստ հաստատված գրաֆիկի, օրվա ընթացքում կատարվում են ինժեներական աշխատանքներ, դիրքը էթալով ամեն վարկյան պնդանում է, ամրանում է եւ պատրաստ է ցանկացած պահին հակահարված տալ հակառակորդին։ Դիտորդը զեկուցում է, կրակոցները չեն դադարում։ Ճիշտ է, անկանոն կրակոցները վաղուց սովորական են, հակառակորդը հրադադարի ռեժիմը խախտում է երբ եւ ինչպես կամենա, բայց առաջնագծում չգրված օրենք է, հակառակորդին երբեք եւ ոչ մի դեպքում թերագնահատել չի կարելի։ Ավելին, մեր հակառակորդից ամեն ինչ է սպասելի։ Հենց այս պահին, երբ Զինուժի նկարահանող խումբը մարտական հենակետում է, հակառակորդի կողմից ռադաթարի ռեժիմը արդեն մի քանի անգամ խախտվում է։ Զեկուցելով վերադաս հրամանատարությանը, դիրքի անձնակազմը անցնում է համարժեք գործողությունների։ Դեպի հակառակորդի մարտական հենակետեր կրակը բացված է։ Այսպես են մեր տղաներն անհրաժեշտության դեպքում պարբերաբար զսպում հակառակորդի սադրանքները։ Զսպողն այս անգամ Վիգենն է, զինվորական մասնագիտությամբ գնդացրորդ, իսկ քաղաքացիական կյանքում երաժիշտ։ Առաջին հայացքից գուցե բարդ է պատկերացնել գնդացրորդ երաժիշտին, բայց երկու մասնագիտություններից այս պահին Վիգենը նախընտրում է զինվորական ծառայությունը։ Ասում է, ինքներդ եք տեսնում, այստեղ այնքան անելիք կա, իսկ իմ յուղը շատ մոտ է սահմանին։ Ծառայությունը շատ լավ անցնում, ասում եմ, եթե լավ չանցներ, այդքան չէի մնա արդեն ստեղ։ 6 տարին արդեն բավականին ժամանակ է։ Հակառակորդը մնում է հակառակորդ, ամեն ինչ իրենից սպասելի է, բոլորը պատրաստ են մարտի ցանկացած ժամանակ։ Գիշեր լինի թե ցերեկ, մենք պատրաստ ենք։ Հակառակորդը սադրեց, զսպվեց, կրակոցները լռեցին ու էլի խաղաղություն է սահմանին։ Հրաժեշտի պահին հարցնում եմ, իսկ հետո ի՞նչ է լինելու։ Պատասխանը կարճ է, հստակ ու վճռական. խաղաղություն։ Իրենք կրակեցին, էլի կրակեցին ու մերոնց զսպող պատասխանը դարձավ վերջին խոսքը, որքան էլ հակառակորդն ակտիվանա, որքան էլ հավակնությունների սահմաններն ընդլայնվեն, մեր տղաները վստահեցնում են, սահմանին, մարտի դաշտում վերջին խոսքը միշտ էլ մերն է լինելու ու էլի խաղաղ է լինելու, որովհետև մենք ընտրել ենք խաղաղությունը։ Նայրա Համբարձումյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա բանակային անցուդարձի կարևոր իրադարձություններից։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ նույն ժամին, սակայն արդեն նոր տաղավարում, նոր ձևով, բովանդակությամբ, թարմացված եւ սիրված հեռուստաեջերով, բազմաթիվ նորություններով։ Հետաքրքիր է լինելու։ Առողջ եղեք, մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։